Կատարածաշխատանքների ամփոփումից մինչև առաջիկա ծրագրերի ու անելիքների քննարկում։ Ազգային ժողովի 6-րդ գումարման առաջին նստաշրջանի մեկնարկին ընթառաջ Ծառուկյան Դաշնքի խորհրդարանական խմբակցությունը Դաշնքի առաջնորդ Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ աշխատանքային նիստ է անցկացնում։ Ողջունելով թիմակիցներին, ԲՀԿ նախագահը նշում է, որ կարճ ժամանակահատվածում իրենց հաջողվել է մեծ աշխատանք կատարել կետ առ կետ բարձրաձայնելով ժողովրդին հուզող խնդիրներն ու ներկայացնելով դրանք հաղթահարելու առաջնահերթ քայլերը։ Հարգելի գործընկերներ, ի սկզբանե ողջունում եմ ձեր բոլորին։ Այսօրվա հիմնական մեր այս խորհրդակցության նպատակը նոր խորհրդարանի աշխատանքները սկսելուց առաջ կան կուտակված հարցեր, այդ կուտակված հարցերի քննարկումը լինելու և համապատասխան աշխատանքի կազմակերպչական աշխատանքները սկզբնական և համապատասխան լինելու են մի քանի սկզբունքային հարցերի շուրջ պայմանավորվածություն ձեռք բերել։ Բոլորիդ ուզում եմ շնորհավորել պատգամավոր դառնալու կապակցությամբ։ Մենք միասնական մեծ աշխատանք ենք կատարել Ելքի կամուրջ կարոզարշավին, որը կարճ ժամանակահատվածում կարողացանք և ծրագիրը կազմել և համապատասխան կետերը ներկայացնել հանրությանը, ժողովրդին, խնդիրը, պրոբլեմը, դրանց լուծումները, 15 կետերը և կարողացանք արժանանալ ժողովրդի վստահության 30% ձայներին, որը իրավական տեսակետից դա չի կարողանում բավարարել, որ մենք լիարժեք կարողանայինք մեր ծրագրերը իրականություն դարձնենք, ինչ որ մենք ասել ենք ժողովրդին, ներկայացել ենք խնդիրը, պրոբլեմը, ասենք այդ 15 կետերը, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է մեր ձեռերը ցալած նստենք, այլ տեսնելով իրավիճակը, տնտեսությունը, ժողովուրդը, աս համապատասխան ներկայացնելով ծրագիրը, առաջարկը, մոտեցումը ավելի պարզ, ավելի ընկալելի իոքուտ երկրի, իոքուտ ժողովրդի, իոքուտ պետության։ Ամենօրյա ակտիվություն հետևողական հանրության ու հուզող խնդիրների հանդեպ։ ՊՀԿ ղեկավարը հանձնարարում է պատգամավորներին մշտական կապի մեջ գտնվել իրենց ընտրատարածքների բնակիչների հետ, լսել յուրաքանչյուրին ու նրանց մտահոգող հարցերը բարձրաձայնել ազգային ժողովի բարձր ամբիոնից։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր որ մեծ ձայն են տվել, վստահել են, և դա մենք պետք է սրբությամբ պահենք, պահպանենք, որտեղ այդ մարդիկ հույսով, հավատով մեզ վստահել են, ձայն են տվել, և դա մենք պետք է պահենք, պահպանենք։ Եվ ամենակարևորը, որ դուք պետք է կարողանաք միշտ քաղաքացու կողքին լինելով այն մարդիկ, ովքեր մեզ ձայն են տվել, ոչ թե 5 տարին մեկ, այլ անդմեջ, դաշրջաններում, մարզերում, քաղաքներում, հանդիպելով ժողովրդի հետ, քննարկելով, լսելով նրանց խնդիրը, պրոբլեմը, համապատասխան արձանագրելով, քննարկելով խմբակցությունում, այդ հարցը խորհրդանում բարձրացնելով ըստ տվյալ ոլորտի, որ ժողովրդն էլ զգա, դա ոչ թե մենք ասեցինք, գնացինք, այլ միշտ իրենց հետ ենք, իրենց կողքին, որ ասենք, թե բարձրացնելով այդ հարցը, որ լուծումներ ստանան, որ մարդիկ զգան, այո, իրենց մասին մտածող կա և իրենց ուզող հարցերը բարձրացում են և լուծումներ են ստանում։ Առաջին անգամ, բայց հանգամանորեն ու մանրակրկիտ Գագիկ Ծառուկյանն անդրադառնում է վերջին օրերին մամուլում ակտիվորեն քննարկվող Դաշինքով առաջադրված պատգամավորների ինքնաբացարկի դիմումներից հրաժարվելու թեմային։ ՊՀԿ առաջնորդը բացում է փակագծերն ու անձամբ հայտարարում, թե որն է իրականությունը։ Ես չեմ կարող համապատասխան չխոսել դիմումները հետ վերցնելու մասին, որը դա ամբողջ Հայաստանում է տարածվել էր, արտարոց դեպք էին արձանագրել, բայց իրականում ոչ մեկն էլ ասենք թե չի գիտի, թե իրականում ինչ է եղել, ես ցանկացած նույն պահին կարա իրոք ասենք թե ես իմ հայտարարություն անեի և որոնք շատ տերտել այդ խորհուրդն եք տալի և այդ հարցը փակվել, բայց ամենակարևորը իմ համար շատ հետաքրքիր էր տեսնել ինչի համար է, ով է բզբզում, ինչ է ուզում, ինչ ուղղվածությունը, ինչ կամիներ են, կա քաղաքական պրոցես, որ լիարժեք պետք է թողես հասունանա, ինքնին հասկանաս, ովքեր են դրանով շահագրգռված, որը լիարժեք արդեն այսօր պարոն Ծառուկյանը անգիր գիտի, որ կան խառնված ոչ թե այդ 12-ը, այլ 12-ի կողքերին շատ, ասենք թե ելրավատական ծառայություններից և տարբեր ուղություններից մարդիկ, փորփրելով, խառնելով պղտոր ջրի մեջ ինչ-որ բան մանգալով։ Հիմա տես այսքան ժամանակ, ասենք առաջի օրը չեմ խոսել, բայց հիմա ասեմ, որ մարդիկ էլ չգիտեին, որ համապատասխան 12-ից 6-ին քաղաքական որոշումը այլ է, որ որոշումը փոխվել է, մենք ենք ուղարկել։ Իսկ այն 6-ն էլ գնալով կեսը եղել է շտապել, կեսը ճիշտ տիրապետել ինֆորմացիան, կեսն էլ իմանալով, որ Ծառուկյանը տեղյակա, որտեղ զանգ է ասել են, քաղաքական որոշումը փոխվել, որը գնացել են։ Բայց անմիջապես դրանից հետո բոլորի հետ էլ հանդիպել ենք, զրուցել ենք։ Այնտեղ հիմնականում խնդիր չի եղել
դիմում գրելու, թուղթ գրելու, ես իմ ինչ հարցեր։ Այլ ես բոլորի հետ իմ պայմանավորվածություն եղել է պարս, որ այստեղ բոլորդ էլ նստած եք, տղամարդկային խոսակցություն, առանց թուղթի, առանց գրիչի, եղել է, ինչ կարաս անես, ինչ ես անելու, ինչի դիմաց ինչ ես ստանալու, որ չի կարող պատահ ինչ, որ որից է մի բան հանարդարացի լիներ, կամ ես իմ ինչ լիներ։ Այդտեղ հիմնական ասում ինձ պետք էր, որ ես հասկանայի, թե ես ինչ ա կատարվում, կենտրոնական գրասենյակից են վեցն էլ եկել են իմ մոտ, մեկը մինչև սկսել նա եկել, իսկ ինքը դրանից հետո ենք հանդիպել, քննարկել են բոլորն էլ մի մարդու պես, որ տեղյակ չեն եղել, իմացել են, ես տեղյակ եմ կամ զանգացել են քաղաքական որոշումա փոխվել, մարդիկ գնալով հետո հանդիպել են, պարոն Ծառայության ջան, ոչ մի բան չի փոխվել, համապատասխան ոնց պայմանավորվել ենք, ոնց կա, ինչ ասել ենք, որպես տղամարդկային պայմանավորվածություն, խոսել ենք, մենք մեր ասածին տերն ենք, մենք հավատում ենք, վստահում ենք, այսօր ցանկացած պայի ոնց պետք է կուսակցության համար, ոնց կորոշվի, մենք պատրաստ ենք այդ որոշումը ընդունելու, ոնց որ կարգնա, ոնց որ կանոն։ Գագիկ Ծառուկյանը նշում է, որ իր համար բոլոր պատգամավորներն էլ հավասար են, յուրաքանչյուր ոք պետք է բաց ու անմիջականորեն արտահայտի իր տեսակետը ազգային ժողովում քննարկվող օրենսդրական նախաձեռնությունների վերաբերյալ։ Դաշինքի առաջնորդը թիմային աշխատանքում կարևոր է համարում միմյանց հանդեպ փոխադարձ հարգանքն ու վստահությունը։ Դաշինքի առաջնորդը լսում է նաև խմբակցության պատգամավորներին։ Առաջինը ելույթ է ունենում ՀՀՇ վարչության նախագահ Արարատ Զուրաբյանը։ Նա նշում է, որ Գագիկ Ծառուկյանի հետ ընկերներ են արդեն ավելի քան 20 տարի, սակայն սա համատեղ քաղաքական գործակցության առաջին փորձն էր։ Երբ որ այդ ձայները տեսա, ճիշտն ասած, մի քիչ կյանքից հիասթափված, ասեցի, ես այդ պարլամենտ չեմ գնա։ Ու ինքս տեղեկացրեցի, որ չեմ գնա։ Ու ճիշտն ասած, ասենք, չէլ պատրաստվում, բայց մենք փաստորեն պարոն Ծառուկյանի հետ հանդիպեցինք ու մի քիչ քննարկում անցկացրեցինք մեկ օր այդ վերջնական ժողովից առաջ և եկանք այն եզրանվան, որ պրոցեսը քաղաքական է, շարունակվելու է, քաղաքականությամբ պետք է զբաղվենք և փաստորեն ճիշտ կլինի այդ մանդատը վերցնել։ Ես ասենք գնացի դրան, գնացի այդ կենտրոնական ընտրական հանձնաժողով ու ճիշտ ասած տրամադրվածել էի վերցնելու, շարունակելու բան, բայց այն ամեն ինչ, որ հետո կատարվեց, ճիշտ ասած, մենք մի խոսքով կարող էինք սա ամբողջությամբ մաքրել, ասել ինչ ա եղել, ոնց ա եղել և այլն, ճիշտ ասած, մենք պարոն Ծառուկյանի հետ մի բան որոշեցինք, մի հատ իրոք հասկանանք էլի, որտեղից ա գալիս, ինչ ա գնում, ուր ա գնում, ինչ նպատակներ ա հետապնդում, ինչ սակուտաբանություն ունի և ընդհանրապես ով ինչ, ասենք, ձուկափորձում որսալ այստեղ, բայց մի բան նաև տեղի ունեցա, որը իմ համար, ճիշտն ասած, անակնկալ էր, որովհետև եղան տարաբնույթ գնահատականներ, մամուլում, հեռուստատեսությամբ և այլն, և այլն, և ես ճիշտ ասած իմ ապրած կյանքով անցած ճարապարով երբևէ որևէ բանսարկության, երբևէ որևէ ասենք բանի մեջ չեմ եղել, ու ես ուզում եմ ասեմ հետևյալը, ես այս պայմաններում չեմ պատրաստվում ազգային ժողովին, ես հրաժարականի մանդատ եմ բանել, դիմում եմ վաղը ներկայացնել ազգային ժողովի նախագահին, ճիշտ ասած գրել եմ դիմում պատրաստել, նույնիսկ չգիտեմ ճիշտ ասած ով ալինելու ազգային ժողովի նախագահ, բաց եմ թողել այդ մասը և այլն, ձեզ էլ բոլորիդ մաղթում եմ հաջողություն այս հոգնության մեջ։ Հիմա ոչ թե դու դիմում ասենք թե ներկայացնես ազգային ժողով, խմբակցությունում կթողեց, որտեղ մենք այսօր մեր խորհրդով իրոք կա հարցեր, որ մենք պետք է արդարացի որոշում կայացնենք, այսօր ամեն մեկն էլ իմ համար թանկ են, ամեն մեկն էլ իրանից արժեք ունի, այնպես չի, որ ասենք այդ մարդը պատական, ամեն մարդու կող, ամեն մարդը թիմա ունեցել, աշխատել է, ասում եմ, ստե մի ինչ-որ խնդիր կա, որ մենք պետք է ճիշտ մարդկային, ասենք թե արդարացի որոշում կայացնենք, ես դրա համար ձեզ բոլոր չակետ, ես ասում եմ, առաջորը ես կարայի թեման փակեի, չի կարող պատահի, որ մեկը ինչ-որ ասենք թե քայլ կատարած լինենք կամ մարդուն ինչ-որ խափած լինենք, բոլորն էլ գիտեն, ըստ պարոնած, ոչ թե թուղթ գրելով ստորագրես, ոչ մեկ էլ թուղթ չեմ գրել, բոլորն էլ մեր թիմակիցներն են, մենք պետք է խորհրդով քննարկենք, ամենակարևոր, որ բոլորն էլ հասկանան, մեր հետ գործ չունեն, մենք կարանք մեր որոշումը կայացնենք, այսօր մենք ուժեղ ենք միասին, ճամբարափող մարդը ոչ մեկին էլ պետ չի, դա պատճառը իրական կյանքում կարող եք նայել, մարդը ուժեղ է, երբ թիմի կողմից, խմբակցության կողմից ընդունված է, միասնական են, իր առետ են մի մարդու պես։ Իմ կարծիքն է, որ մենք այն մեր ընկերների հետ երկար ճանապարհ անցել ենք, անցել ենք շատ դժվարին ճանապարհ, ու որպես ընկերոջ իմ խնդրանքն է, որ դուք այս հարցերին շատ ներողամիտ նայեք, մեծահոգի լինեք, որովհետև միայն ուժեղ մարդը կարող է
մեծ աղոթքի լինել, միայն ուժեղ մարդը կարող է ներել, միայն ուժեղ մարդը կարող է հիշաչար չլինել, իսկ այդ ասածից բոլորը որպես անհատականություն, բառանհատականություն ձեր մեջ չկա։ Ես ուղղակի ինձ խնդրանք եմ առանց խնդրի, պարոն Գրիգորյան, ես նորից եմ ասում, եթե ես ասենք, թե այդքան փորձ ունենայի, չհասկանայի, ես հենց առաջի օր այդ հարցերը կփակեի։ Իրական ոնց կա, ինչ կա, ամբողջ, ասենք, թե հերոստատընկերությամբ, սա ասենք, թե բանով կներկայացվել, հարց չկա։ Վեր չենք ասել, որ մենք քաղաքական որոշում ենք փոխել, որ մարդկանց մենք ենք ուղարկել որոշ մասին, որոշ մարդկանց զանգացեն, քաղաքական որոշումը փոխվի, գնացեք։ Մարդիկ, բայց մարդիկ գնաց հետո անմիջապես մենք հանդիպել ենք, քննարկել ենք, ու բոլորն էլ ասում պարոն Սարուկյան ջան, մենք իմացել ենք բանը փոխվի, հիմա ոնց որոշում կացվի, ենք այնպես պատրաստ ենք, չկա ուրիշ բան։ Վերջին իրադարձությունների Գագիկ Ծառուկյանի հետ ունեցած նախնական պայմանավորվածության եւ մամուլում շահարկող թեմաներին անդրադառնում է նաեւ Վահան Կարապետյանը, նա տեղեկացնում է, որ падգամավորական մանդատից հրաժարվելու վերաբերյալ դիմում գրել, սակայն անկախ նրանից, թե ինչ որոշում կկայացնի կուսակցության ղեկավարը, մշտապես լինելու է թիմի կողքին։ Ընտրություններից հետո մենք ակնկալում ենք մոտավորապես 20,000 ձայն։ Մենք ունեցանք այդտեղ մոտ երկրորդ ընտրատարածքում 9,000 ձայն մոտավորապես, այսինքն արդյունքները շատ վատն էր։ Հաջորդ օրը ես հիաստափված ամեն ինչից գնացի պարոն Ծառուկյանի մոտ, ու ես ինքս եմ առաջարկել պարոն Ծառուկյանին, որ ես չեմ ուզում լինել պատգամավոր։ Մեր խոսակցությունը դա եղել։ Դրանից հետո անցել է, եկել է երևի արդեն ապրիլի 3-ը, ապրիլի 3-ին քաղաքական պայմանավորությունը ձեռք բերվել, տանապահվել, և ես ինքս գնացել եմ կենտրոնական ընտրական հանձնաժողով, եթե վերցել իմ դիմումը, նույնիսկ լրագրողներն էին ասում, դա ձեր գերազդիմն է, դրանց հետո անմիջապես հանդիպել եմ պարոն Սարուկյանի հետ, էլի խոսել ենք, զրուցել ենք այդ մասին, հիմա ես նորից գրել եմ նույն դիմումը պարոն Սարուկյան ինքնաբացարկի, արդեն դուք ինքներդ որոշեք, որտեղ եք ինձ տեսնում, անկախ ձեր կայացրած որոշումից, ես գնում եմ իմ տնի հետ, միշտ ու միշտ ձեր կողքին։ Բոլորն էլ տեղը-տեղին քննարկվի, իր ճիշտ լուծումները կստանան, որոշումը արդարացի, ասենք թե համապատասխան խորհուրդը քննարկենք, բոլորին տեղյակ կպայենք, ով որտեղ պետք է լինի, ինչ պետք է լինի։ Պարոն Ծառուկյան, դուք շատ կարևոր բան նշեցիք, որտեղ քաղաքականության մեջ մի կարևոր սկզբունք կա, երբեմն ճիշտ պահին վերցնել պաուզա խաղի կանոնները ճիշտ հասկանալու համար, այսինքն մեզ համար, մեզ բոլորիս համար ի սկզբանե պարզ էր, որ առաջի օրը ցանկացած խաղի կանոն, որ դուք ուրեմն դրել եք, դա արդեն խաղի կանոն է եղել, առաջի օրը ցանկացած խնդիր կարող է փակվել, բայց ճիշտ պաուզան վերցնել հասկանալու համար իրականում ինչ է կատարվում, դա երևի կարծում եմ քաղաքականության մեջ ամենաճիշտ սկզբունքներից մեկն է։ Մենք մի թիմ ենք, միշտ էլ ուրեմն եւ Բարգավաճի եւ հիմա Սարուկյան Դաշնքի եղել միակուր կառույց, մենք մեր ներքին խնդիրները պետք է արդարանի լուծվեն, ընդունում եմ ձեզ, որ ես երևույթերի նկատմամբ արդար նայելով նաեւ մենք մեր գործընկերների համար պայման տանք այս պաուզան վերցնելով ճիշտ պահին ճիշտ լուծումներ տալու։ Պատգամավորական մանդատից հրաժարվելու պատրաստակամություն են հայտնում նաև Սերգեյ Բագրատյանը, Նապոլեոն Ազիզյանը և Արտյոմ Ծառուկյանը։ 17 ընտրություններ բոլորիս հայտնի, ես չկարողացա ռեյտինգային ընտրակարգում ձեզ հոստացած ձայներն ապահովել, դրա համար իհարկե պատճառներ կան, օբյեկտիվ, սուբյեկտիվ, ամեն դեպքում կարևորը, որ պայմանավորվածությունը չեմ կարողացել իրականացնել։ Անկախ ամեն ինչից, ես իմ դիմումը կտողեմ Տիկին Զորաբյանի մոտ և պատրաստ եմ որպես զինվոր պարոն Ծառուկյան ձեր երկուսակցական որոշումը ընդունելու, ինչպես որ կընդունեք այդ որոշումը։ Ուզում եմ ևս մեկ անգամ ասել, որ որոշողը ինձ համար դուք եք, դուք ոնց կորոշեք, կորոշեք, եթե կա իմ կարիքը ազգային ժողովում լինելու, օրենսդրական գործունեությամբ զբաղվելու, կլինեմ այնտեղ։ Անկախ ամեն ինչից, պարոն Ծառուկյան, միշտ իմ մասով կլինի ազգային ժողովում, թե ազգային ժողովից դուրս, ամենակարևորը մեր, ինչ որ մենք ժողովրդին խոստացել ենք, 15 առաջնահերթությունները, մեր ծրագրերը, ես իմ ուժերի ներածին չափով պատրաստ եմ լինելու, աջակցելու, ինչ որ կարող եմ պիտանի լինելու։ Պարոն Ծառուկյան, ստեղ նստած բոլորս հստակ գիտակցում ենք, որ եթե չլներ ձեզ վերադարձը մեծ քաղաքականություն, ես չգիտեմ մի քանի մարդ կհայտնվեր խորհրդարանում, թե չէ, բոլորը գիտակցում են դերն ու նշանակությունը, և հարկավոր է ավելի համախմբված դառնալ ուղտին, կանգնել ձեր կողքին,
եւ իրականացնել հուզական արժեք դրված բոլոր խնդիրները։ Ինչ վերաբերում է ինձ, ես արդեն բոլոր լրատվամիջոցներին ասել եմ, որ իմ նախընտրական քարոզարշավը ամբողջությամբ իրականացրել է Դավիթ Տարուբյանը, եւ ֆինանսական, եւ բարոյական։ Դրա համար ուզում եմ ասել, եթե ցանկություն կունենաք, որ ես մանդատս վարտնեմ, ես պատրաստ եմ կյանքում, ես ձեր խոսքը պետք եմ գցի։ Ես ոչ մեկի չեմ ուզում կորցնեմ, ամեն մեկն էլ արժեք եք, ամեն մեկն էլ մեծություն եք, ձեռագիր եք տվել։ Բայց այսօր իրականությունը այնքան է փոխվել, որ բզելով, խառնելով, պղտոր ջուր գտնելով, կամ մարդիկ ուզենալ իրենց դերակատարությունը մեծացնել, մարդուն ասենք թե խառնաշփության մեջ դնել, սա մեր բոլորին դաս է, որ մենք կարողանանք հասկանալ, որ մեկը մյուսին հարկավոր է հարգի, գնահատի, իրար կողք անի։ Ես նորից եմ ասում, նոր կանոնադրությունը մշակած խմբակցության համար, որը բոլորիդ ներկայացված է, ծանոթացեք, բոլորդ հավասար իրավունքներ ունեք, հավասար իրավունքներ, որ ասելու, քննարկելու, բոլորին էլ մենք պարտավոր ենք լսելու մարդու կարծիքը, մոտեցումը, տեսակետը։ Կարող ենք մենք ավելի լավ տեսակետ ասել, թե դա ամենալավնա, անկախ նրանից դա ով է ասել, մեր ուժը, մեր ցանկացած ծրագիր իրականացում մեր միասնության մեջը։ Գագիկ Ծառուկյանը նշում է, որ մեծ հարգանք ունի թիմակիցների հանդեպ եւ բարձր գնահատում նրանցից յուրաքանչյուրի վաստակն ու կատարած աշխատանքը։ ՄՀԿ առաջնորդը ցանկացած խնդրի պարագայում կարևոր է համարում միմյանց նկատմամբ ազնվությունը, կոչ անելով անկախ իրավիճակից մշտապես լինել միասնական ու համախմբված։ Միստի ընթացքում որոշում կայացվեց, որ Ծառուկյան Դաշնիկն ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնում կառաջադրի Միքայել Մելքումյանի թեկնածությունը։ Խորհրդանական խմբակցությունը կղեկավարի Գագիկ Ծառուկյանը, իսկ Դաշնիկին տրվելիք 3 հանձնաժողովները կղեկավարեն Նաիրա Զոհրաբյանը, Վարդան Բոստանջյանն ու Վարդևան Գրիգորյանը։ Խմբակցության միստի ընթացքում քննարկվեցին նաև աշխատանքային այլ հարցեր։ Եվրոպական բազմաթիվ կուսակցություններ արդեն պաշտոնական առաջարկներ են ուղարկել Բարգավաճ Հայաստանի հետ, Ծառուկյան Դաշինքի հետ համագործակցության, դեր գաղտնիք չի, որ մենք մշտապես ունեցել ենք եվրոպական կառույցների եւ մեր մեծ ընտանիքի Եվրոպայի պահպանողականների եւ ռեֆորմիստների Դաշինքի աջակցությունը, դրա վկայությունները նաեւ ձեզ հայտնած աջակցությունը քարոզարշավի ընթացքում, պարզապես զուտ որպես այդ ոլորտով զբաղվող պատգամավոր կուզենայի իմանալ մեր կուսակցությունը ինչ ծավալով է նորից ներգրաված լինելու այդ ուրեմն աշխատանքներում։ Ավելի այդ կապը պետք է ընդլայնվի, շփումը, ասենք թե հերավերքները, ծանոթությունը մեր երկրի, մեր ժողովրդի ադատների, ավանդույթների հետ, որ նրանք ինչքան որ շատ ծանոթանան, այնքան ավելի նրանց վերաբերմունքը ու ուշադրությունը մեր հանդեպ կողքվի, եւ Ռուսաստանի, եւ Եվրոպայի, եւ Ամերիկայի կապերը ամրապնդելով ավելի հզոր։ Տիկին Զորաբյանը եվրոինտեգրման հանձնաժողովի նախագահ, քանի որ մեծ փորձ ունի, որը լիարժեք քեզենք առաջադրելու, եւ դու կարողանաս համապատասխան որ կուսակցություններից էլ քո մոտ կառաջադրեն, առանց անգլերեն իմացող մարդու չընդունես, որտեւ եթե անգլերեն չգիտի, գնման դե պետք է նստի կամ գնա առևտուր անի, դա ոչ մեզ է պետք, ոչ էլ երկին, ոչ էլ խորհրդարանին, այլ մարդը պետք է լեզու իմանա, համապատասխան գնա, ծանոթանա, հյուրասիրի, հրավիրի։ Եթե ամեն տարի 10 պատգամավոր, ամեն մեկը 3 հոգու հետ ծանոթանա, հրավիրի Հայաստան, մի տարվա մեջ 30 պատգամավոր Եվրոպայից բերեց Հայաստան, ծանոթանա, տեսնի, 30-ից ոնց լինի 20-ը Հայաստանը սիրելու է, հայ ժողովրդին սիրելու է, որտեղ ջերմ են, հաց են, հյուրասեր են, եւ ցանկացած քննարկման ժամանակ չի լինի, որ մտածենք ով է մեզ զայն տալու, այլ համապատասխան բոլորն էլ այդպես պետք է աշխատեն։ Ծառուկյան Դաշինքի պատգամավորներն իրենց նվիրումով ու սրտացավությամբ պետք է արդարացնեն Դաշինքին վստահած քաղաքացիների ակնկալիքները, ընդգծում է Գագիկ Ծառուկյանը, հավելելով, որ վաղվանից տրվելու է ակտիվ ու գերհագեցած աշխատանքային գործունեության մեկնարկը։ Բարթուի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։